Վերադարձանք բարեկամներ, ինչպես հաղորդման սկզբում ընթացքում եւ քիչ առաջ նշեցինք հուշարձանները եւ տեսարժան վայրերի միջազգային խորհրդի առաջարկությամբ ՅՈՒՆԵՍԿՕ-ն 1983 թվականից ապրիլի 18-ը նշում է որպես հուշարձանների եւ տեսարժան վայրերի միջազգային օր։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային մշակութային արժեքների ցանկում ընդգրկված հուշարձանների թվում են Էջմիածնի Մայր տաճարը, Ռիփսիմեի տաճարը, Սուրբ Գայանե, Սուրբ Ռիփսիմե եկեղեցիները, Զվարթնոց տաճարը, Սանահինի վանական համալիրը, Հաղպատի վանական համալիրը, Գեղարդի վանական համալիրը եւ Ազատի գետի հովիտը։ Իսկ թե արդյոք նոր հուշարձաններ չեն առաջարկվել որպես համաշխարհային ժառանգության արժեքներ, ինչ նոր բացահայտումներ ունեն քնագիտական ոլորտում, այս եւ շատ այլ կարևոր հարցերի վերաբերյալ զրուցելու ենք մեր տաղավարում եւ մեր հյուրի հետ։ Մեր տաղավարում է պատմամշակութային ժառանգության գիտահետազոտական կենտրոնի գիտաշխատող Մերի Սաֆարյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարի լույս։ Շնորհավորում ենք ձեզ մասնագիտական տոնի կապակցությամբ։ Եվ եկեք հասկանանք, բացի վերը թվարկված պատմամշակութային համալիրներից ուրիշ ինչ ապագայում մենք հնարավորություն ունենք ներկայացնելու ՅՈՒՆԵՍԿՕ-ում։ Ասում են, թե Հայաստանը թանգարան է բաց երկնքի տակ, այսինքն որտեղ որ գնաս, միանգամից կարելի է այսպես հիանալ այդ ամենով։ Եվ իսկապես դա մեզ սիրաշահելու համար է, թե հենց սա պատմական ժառանգություն է մարդկության համար։ Նախ այն, որ մենք ունենք հսկայական պատմամշակութային ժառանգություն, դա անվիճելի եւ անհերքելի փաստ է։ Մարդկության համար, թե հայերիս համար։ Այո, հայերի եւ համաշխարհային մշակույթում, որովհետեւ համաշխարհային մշակույթի սեղանին մենք հանդես են գալիս եւ ներկայանում ենք, այսպես ասած, մեր ճաշատեսակներով, այսինքն մեր ազգային պատմամշակութային ժառանգությամբ եւ յուրաքանչյուր ազգ։ Այսինքն բոլորը այդ համաշխարհային սեղանին ներկայանում են յուրովի եւ իրենցով։ Եթե մենք կորցնենք մերը, ապա անդեմ կլինենք ու չենք կարողանա համաշխարհային մշակույթում ինչ-որ տեղ կամ նշանակություն ունենալ։ Սա է խնդիրը։ Ունենք բազմաթիվ կոթողներ, հուշարձաններ, որոնք իհարկե շատ լավ կլիներ, որ ընդգրկվեին ՅՈՒՆԵՍԿՕ-ի ծառայությանը։ Դա շատ բարդ գործընթաց է եւ անգամ եթե հուշարձանը վերականգնվում է, նա չպիտի աղճատվի, այսինքն պիտի փորձեն հնարավորինս վերականգնելուց պահպանել իր նախնական տեսքը։ Այո, եկեք այստեղ մի պահ կանգ առնենք։ Դիցուք վերջին օրինակը Դիլիջանում ամենահայտնի ծառն էր, չէ՞, հետո սկսեցին այրել։ Հա, այրված։ Եվ գանք դեպի վանական համալիրը։ Այն վերակառուցեցին, վերանորոգեցին, վերականգնեցին լրիվ այլ տեսքով, չգիտեմ, այդտեղ օգտագործեցին հայկական տրավերտին, որ չկար այդտեղ։ Սա ինչ կոնցեպտով վերականգնեցին, արդյոք պետք էր այդպես անել։ Իմ անձնական կարծիքով ոչ։ Բայց դա այդ հարցը պիտի տալ վերականգնող ճարտարապետին, օրինակ մեր կենտրոնը ունենք շատ բարձրակարգ մասնագետներ, վերականգնող ճարտարապետներ, ովքեր տարբեր եւ բժնի ամրոցի վերականգնման աշխատանքներն են իրականացրել եւ Լորի Բերթի, ու հիմա էլ ունենք բազմաթիվ ծրագրեր, հենց նույն բարձրակաշը Լորու մարզում Էլիվան եկեղեցին։ Այսինքն վերականգնել առավելագույնը օրիգինալին նման։ Այո, պահպանելով եւ բարձրակաշը եւ ունենք Սրվեղի վանական համալիրը դարձյալ պետական ծրագրով, որ մասնակի պեղումներ եւ հետազոտական աշխատանքից հետո դարձյալ կվերականգնվի էլի մեր մասնագետների կողմից, այսինքն դա բարդ գործընթաց է, որ մինչև վերականգնելը նախ պիտի ուսումնասիրվի հումքը, որակը, ինչ նյութեր են օգտագործվել եւ հնարավորինս դրան մոտ նյութերով փորձենք վերականգնել հուշարձանները։ Մենք գիտենք, որ շատ պատմամշակութային կոթողներ, սկսած վանքերից, չգիտեմ, մինչև կամուրջներ, մատուրներից կամ փոքրիկ, այո, նրանք այնպեսի տեղում են, որտեղ գրեթե անմատչելի են եւ այդտեղ բնություն իրեն անում են։ Ինչ վիճակում է հիմա այս ոլորտը մեզ մոտ, ինչ վերահսկողություն կա, դիցուք 25-ի օրինակ վանական համալիրը, որ վերջերս մի 2-3 տարի առաջ այդտեղ գմբեթին նույնիսկ ծառիկներ էին աճում։ Դա այդ խնդիրը գրեթե մեր բոլոր այդ ծեր նշած հեռավոր վայրերում գտնվող հուշարձանների համար շատ ակնառու է։ Ես անձամբ անցած տարի հենց Տավուշեայի գեհովիտում Սրվեղի վանական համալիրում եմ աշխատանքներ իրականացրել եւ այս տարի պիտի շարունակենք։ Մենք ստիպված էինք ուղղակի անտառի հետ պայքար մղել բարիս բուն իմաստով, որովհետև բացի գլխավոր եկեղեցուց մնացած բոլոր հուշարձանները անտառի մեջ ուղղակի կորած էին։ Իսկ ինչ ասել է պայքար մղել անտառի հետ, ծառահատումների, որոնք ոչ գիտեմ կարևորեր այդ պայմանը։ Այո, եթե խոսքը գնում է հուշարձանի պահպանությանը, ապա այդ պարագայում մենք ունենք դրա իրավունքը։ Եթե հուշարձանը հայտնվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի հոգացության ներքո, այսպես ասած, դրա պահպանությունը
ով է հոգում, ում վերահսկողության տակ է այսպես ասած։ Մենք ունենք Իկոմոսի ներկայացուցչություն Հայաստանում, դեռևս 2002-ի Իկոմոս հուշարձանների եւ տեսարժան վայրերի միջազգային խորհուրդ։ Եվ Իկոմոսի ներկայացուցչությունը ինքն է զբաղվում այդ հարցերով ու նաեւ բնականաբար կա արդեն ՄԱԿ-ի վերահսկողություն եւ այլ, այսինքն եթե հուշարձանը հայտնվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի հուշարձանների ցանկում, ապա այնտեղ անգամ այն ամենաթեթևակի վերականգնման կամ ամրակայման աշխատանքները իրենց գերհսկողության տակ են այն։ Իսկ ինչ նոր հուշարձաններ ունենք, որոնք համալրելու են ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցուցակը։ Ինչ որ նորություն ունեք այս առումով։ Չեմ կարող ասել։ Իսկ ինչպես է ընտրվում առհասարակ։ Չգիտենք, կլինեն թե չեն, այո, այդ ինչ կրիտերիաներ կան, որպեսզի համապատասխանեն համաշխարհային ժառանգության։ Հաստատ պետք է, եթե նույնիսկ վերանորոգված լինի, պահպանի իր նախնական տեսքը, դա հասկացա։ Այսինքն ես բերեմ մի օրինակ, օրինակ Նորավանքը եւս ժամանակին առաջադրվել էր ՅՈՒՆԵՍԿՕ-ի հուշարձանների ցանկում ընդգրկվելու, բայց քանի որ նրա գմբեթը պահպանված չէր եւ այն ուղակի վերականգնում է, այսինքն չունենալով որևէ մասնիկ իրենից պահպանված, ապա այն մերժվեց եւ չընդգրկվեց հուշարձանների ցանկում ՅՈՒՆԵՍԿՕ-ի։ Երբ որ խոսում ենք հուշարձանների պահպանության մասին, գուցե դուք չեք հենց այն մասնագետը, բայց կարծում եմ դուք եւս բախվում եք։ Շատ հաճախ մենք քիչ առաջ էլ խոսում ենք, որ հուշարձանները վանդալիզմի են ենթարկվում, նույնիսկ հենց մեր տեղացիների կողմից։ Վերջին զոր օրինակը Լեոնիդ Ազգալդյանի հուշարձանն էր, որը վնասվել էր։ Այս պարագայում վերահսկողությունը ում կողմից է իրականացվում, կան ինչ-որ զսպող միջոցներ, գուցե պատիժներ դրանց համար։ Կա քրեական օրենսգրքում սահմանված կետ, որ հուշարձանների, այսպես վանդալիզմի ձերնշած կամ գանձագողության դեմ ունի հատուկ կետեր, սահմանված անգամ կալանք եւ այլը, սակայն դա այնքան դժվար է, մենք ամեն օր մեր աշխատանքում հանդիպում ենք դրան, բախվում ենք այդ խնդրի հետ, երբ որ փաստը արձանագրվում է, հարուցվում է քրեական գործ, բայց մի քանի ամիս քաշքշուկից հետո գործը կարճվում է։ Եվ սա շատ լուրջ խնդիր է իսկապես մասնագետների համար, եւ ասեմ ավելին, մեր կենտրոնը ամենօրյա աշխատանքի արդյունքում, այսինքն եւ պեղումներ, եւ գիտահետազոտական արշավներ, եւ նաեւ հուշարձանների ցուցակագրում, վկայագրում, ի դեպ ասեմ, որ մենք ունենք պետականորեն ցուցակագրված 24000 հուշարձան։ Դա միայն պետականորեն գրանցված է եւ ունենք բազմաթիվ հարյուրավոր, հազարավոր հուշարձաններ, որոնք դեռևս գրանցված չեն այդ ցուցակներում։ Ինչու՞ է խնդիրը։ Դա ժամանակի եւ ռեսուրսների խնդիրը։ Այսինքն՝ պատկերացնու 24000 հուշարձան եւ շատ քիչ քանակությամբ պահպանության պողակի մասնագետներ, այո, որոնք պիտի զբաղվեն այդ հուշարձանների պահպանության այլ խնդիրներով եւ իսկապես մասնագիտական այդ այսինքն քանակը շատ քիչ է, բաց է այո ամբողջությամբ ծածկելու համար ոլորտի խնդիրները, եւ մենք փորձում ենք աշխատել նաեւ բնակիչների հետ, այսինքն մեր ազգաբնակչության հետ, եւ դա շատ կարեւոր է մեզ համար, այսինքն մեր արշավախմբերը տեղում եւ ցուցակագրելու եւ պեղումների ժամանակ հնարավորինս փորձում ենք համայնքի հատկապես երեխաների դպրոցահասակների հետ, ասենք գիտահանրամաչելի, այսպես ֆիլմերի, տեսահոլովակների, ուղղակի զրույցների տեսքով ու նաեւ ընդգրկելով իրենց արշավախմբերը բերի արշավանքներում, որպիսի իրենք էլ հասկանան, որ ամեն մի բեկոր, ամեն մի կտոր, ամեն մի մասնիկը շատ կարևոր եւ մեծ արժեք է մեզ համար, թողած մեր նախնիներից, եւ դրա պահպանությունը եւ ժառանգումը մեր հետագա սերունդներին բոլորիս գերխնդիրն է, այսինքն մեծից փոքր, պետությունից դեպի համայնք եւ այլը։ Եվ ավելացնեմ, որ օրվա հետ կապված մեր կենտրոնը, ինչպես ամեն տարի, այս տարի եւս ունենք մի շարք միջոցառումներ, մասնավորապես այս պահին Լոռիում, Վանաձորում ընթանում է դպրոցական օլիմպիադա։ Դպրոցական օլիմպիադա, որին ի ուրախություն մեզ արձագանքել են բավականին մեծ թվով կրթօջախներ Լոռու մարզի շուրջ 200 աշակերտով, եւ հաջողելու դեպքում ես հիսով եմ վստահ եմ գրեթե որ հաջողվի, ծրագիր կա, որ դա կընդլայնվի եւ Հայաստանի մյուս մարզերով, Արցախով, ու փորձենք նաեւ այդ կերպ։ Սիրելի մերի, ինչպիսի ռեյտինգ, ինչպեսի վարկանիշ ունի Հայաստանը դրսում, միջազգային հարթակում, այո, օրինակ ՅՈՒՆԵՍԿՕ-ում ինչպես են մեզ ճանաչում գիտակից, այսպես ասեմ, գիտական ոլորտում, կարծում եմ լավ, որովհետև մենք անգամ եթե չենք ներկայացնում ըստ հավուր պատշաճի մեր ունեցած ժառանգությունը, ապա մասնագիտական հարթակներում
da, ancam ներկայացնելու այսպես կարիք է չէ։ Ես ինչու եմ այս հարցը տալիս, ուզում եմ դիտակից մարդիկ գիտեն ու հասկանում են։ Ուզում եմ հերբից գալ, որովհետև եթե մեզ դիտարկում են կամ մենք մեզ դիրքավորում ենք իբրև հին պատմամշակութային կոթողներ ունեցող երկիր, որտեղ գերազ, ու հիմնական գերակշռող մասը վանական համալիրներն են եւ եկեղեցիներն են, այս մեր տխրահրճակ հարևանների կողմից սկսել մեզ անվանել ալբանական մշակույթի ժառանգորդներ կամ առհասարակ վերագրել իրենց, որ սա մեր պապերինն է, այս հարցը մենք ինչու չեն կարողանում ավելի կոշտ դնել, որովհետև գիտակից համայնքը մեզ արդեն ասացիք ճանաչում է եւ տեղը բերում, ինչպես ասում են շատերը։ Խնդիրը, կարծում եմ, այս պարագայում ավելի շատ ոչ թե գիտական կամ մշակութային հարթակում, այլ քաղաքական։ Այսինքն, ով շատ փող ունի, նա կարող է տերը դառնալ, ընդհանուր մինչև Թուրքիայում, երբ Սուրբ Սոֆիայի տաճարը կամաց թուրքացնում են, այսինքն երրորդ սերունդը արդեն պիտի իմանա, որ դա մուսուլմանական, ոչ թե քրիստոնեական է։ Այդպես է ստացվում։ Դե, փաստորեն, եթե մենք չենք կարողանում տեր կանգնել մեր մշակութային ժառանգությանը, պիտի դրան տիրանան մոտակայք։ Եկեք հասկանանք, ինչպես պիտի տեր կանգնենք մեր մշակութային ժառանգությանը։ Ինքնաճանաչմամբ ես արդեն նշեցի, մեր գլխավոր այսպես թիրախ աշխատանքների հենց երեխաներն են։ Դպրոցականները տարբեր մշակութային ծրագրեր են իրականացնում, ընդհանուր մի քանի տարի առաջ մարզերից դպրոցականների այսպես տուրեր, տուրիստական խմբեր էին բերում, ու մենք փորձում էինք մեր պեղավայրերում, տարբեր հուշարձաններում իրենց ընդգրկել աշխատանքներին։ Այսինքն, գլխավոր խնդիրը հենց ինքնաճանաչողությունն է, այսինքն կրթվելը, ճանաչել մեր մշակույթը, մեր պատմամշակութային ժառանգությունը եւ դրանով իսկ փորձել տեր կանգնել։ Դա մեկ։ Իսկ ահա մի փոքր ավելի գիտակից երիտասարդների հարցում ինչ ունենք, որովհետեւ այն մարդիկ, ովքեր գնում են պատմամշակութային վայրեր եւ վերցնում են քարը եւ փորձում ինչ որ բան խզբզել պատին, կան տեսնեն սա ինչ է, բայց օգվեց, կամ մտնում են խորան, չեն հասկանում ինչ պիտի անեն, այլ նրանց ոնց պիտի կրթել, կամ չգիտեմ, ինչ որ մեկը չլինի այնտեղ, որ ասի մի արեք այդպես, թե չէ կգտնենք ձեր գրպանին, որովհետեւ հայերի հենց գրպանին կգտնեն, միանգամից կանգնում են համաձայնեմ։ Այ դարձյալ անդրադարձանք այդ ցավո թեմային, աշխատակիցների քանակի պակասությունը, այսինքն ունենալով տասնյակ հազարավոր հուշարձաններ, մենք չենք կարող ամեն հուշարձանի կողքը ունենալ մի աշխատակից կամ մի պահապան, ով ամեն վարկյան, ամեն պահի այնտեղ կլինի ու կփորձի այդ ձեր ասած ձեռքը բռնել ու սաստել կամ բացատրել, թե ինչ կարելի է անել։ Իսկ նոր տեխնոլոգիաները արդյոք չեն գալիս օգնելու։ Այո, ամենապրիմիտիվ տարբերակը։ Հիմա փորձում են նաև այդ միջոցները կիրառել, նաև փոքրիկ տեսահոլովակների, վահանակների, ոչ միայն գրավոր, այլ նաև էլեկտրոնային վահանակների միջոցով փորձել պատմել, ներկայացնել տվյալ կոթողի, տվյալ հուշարձանի պատմությունը նաև օտար լեզուներով, բայց դա նաև կարծում եմ ֆինանսական խնդիրների հետ կախված, որը միգուցե քայլ առ քայլ փորձենք գոնե գլխավոր են կարևոր հուշարձանների համար, պետական կամ համաշխարհային նշանակություն ունեցող հուշարձանների համար կերառել։ Ես հիշում եմ օրինակ, որ Էրեբունի արքելոցի պարագայում, երբ որ պատերին կային չարաճճի երեխաների կամ գուցե մետերի կողմից ինչ որ գրառումներ եւ այլն, եւ երբ որ հարց էր հնչում, ինչու դա չի մաքրվում, ասում էր, որ դա խնդիր է, քանի որ կորցնում է տվյալ հուշարձան իր պատմամշակութային արժեքը, գրվածքները եւ այլն։ Այս պարագայում մենք բախվում ենք այս խնդրին եւ իչքանով է հնարավոր դա վերականգնել։ Խզբզանքը մաքրելու մասին է խոսքը, թե եղածը պահպանելու։ Եվ մաքրելու, եւ եղածը պահպանելու։ Նայեք, այսպիսի մի օրինակ բերեմ, աղցքի արքայական դամբարանում, ելի երկար տարիներ աշխատում եմ որպես հնագետ, մենք ունենք մուտքի, հենց դամբարանի մուտքի բարավորի վրա շատ գեղեցիկ հարթականդակներ, դրանք որսի տեսարաններ են, որոնք ցավոք սրտի ժամանակի ընթացքում ու նաեւ մարդու գործունեության արդյունքում քայքայվել են։ Ու դրանց վրա կան մոմի այդ ոսկի նստվածքները, ու հիմա գերխնդիր է մեզ համար դրանք հեռացնելը, քանի որ քարը ինքը քայքայվել է, ու եթե փորձենք դա պոկելով կամ ինչ-որ միջով ավելի վատ, մենք նաև այդ հարթականդակներն ենք պոկելու։ Այստեղ նաև շատ լուրջ խնդիր է հուշարձանների վերականգնումը, որովհետև դա թանկ հաճույք է։ Այո, մի բան է հուշարձանների վերականգնումը, մի բան է նոր հուշարձաններ գտնելը։ Վերջերս իմացանք, որ Ստեփանակերտում սովորական քաղաքացին այդտեղի գտել խաչքարերի, այո, խաչքարերի պուրակեր գտա, մեծ խաչքարեր գտել։ Ինչ ստատիստիկա ունենք, որ, չգիտեմ, Լոռու մարզի կամ Վայոց ձորի այսինչ հատվածում մենք ունենք թաքնված գանձեր, որոնք որ պիտի վերանենք։ Դրանք համատարած են։
Եվ առհասարակշինարարական, հողաշինական, դա կլինի հենց Երևանում կամ Ստեփանակերտում կամ հեռավոր սահմանամերձ գյուղերում, ցանկացած հողաշինական աշխատանքի պարագայում նման կոթողներ կամ գտածոներ բացվում են եւ անգամ մեծ ուշարձաններ, օրինակ հենց այս պահին մեր գիտաշխատողներից Մելինե Սիմոնյանը գտնվում է Այրում համայնքում, որտեղ քաղաքացին իր սեփական բակում հողաշինական աշխատանքների ժամանակ մշակութային շերտեր է բացել։ Ինչ է բացվել, ասես Մշակութային շերտեր, հիմա կարասնե թաղման ինչ-որ անոթներ, թաղում, ոսկոր, հիմա միգուցե հենց այս պահին պեղումները ընթանում են այնտեղ։ Եվ սա եւս, այսինքն կապելով այս օրվա հետ, այսինքն սահմանամերձ գյուղում մի փոքր անդրադարձ հուշարձանների պահպանությանը, տեղում բնակիչներին ցույց տալու, որ իրենցից յուրաքանչյուրի բակում կարող է նման ինչ-որ բան բացվել, եւ օրինակ է շատ լավ, որ քաղաքացին ինքն է բարձրաձայնում, անգամ մի քանի ամիս սպասում է, որ ձմեռը վերջանա ու կարողանան մասնագետները մոտենալ։ Ինչ լավ է, տեսեք, ամեն բան կորած չէ, գիտակից քաղաքացիներ ամեն դեպքում։ Նույնը, ասենք, նախորդ տարի կներեք Երևանում մանկական այգու տարածքում դարձյալ շինարարական աշխատանքների ժամանակ բացվեցին հին Երևանի աղյուսաշար կառույցներից կարծորդները։ Նաև մոտակայքում մենք իմացանք նոր բացահայտումների մասին։ Ահա, ձեր։ Եվ հետաքրքիր է նաև, դուք նշեցիք թիվ սկզբում, որը պաշտոնապես ամրագրված թիվ է, գրանցված թիվ է համալիրների, եւ հետաքրքիր է, ինչքան են դրանցից հուշարձաններից վնասված, խոնարված գուցե եւ վտանգի առաջ կանգնած։ Կոնկրետ թիվ չեմ կարող ասել, բայց շատ-շատ է։ Տոկոսային հարաբերությամբ 50-60 տարի։ Ինչ պետք է անել այդ պարագայում, որպեսզի դրանք վերջնականապես չխոնարվեն։ Նախ գլխավորը, այսինքն առաջնահերթ թերևս ամրակայման աշխատանքներ են, եթե չվերականգնել, ապագոնը ամրակայել, հնարավորինս իրենց պահպանելու, որ միգուցե հետագայում ավելի զարգացած տեխնոլոգիաների կամ ֆինանսական հնարավորությունների պարագայում կարողանանք վերականգնել։ Եվ եկեք վերջին հարցը, որովհետև մեզ գրեթե ժամանակ չմնաց իրելի մերի, գանք դեպի մասնագիտական տոնի։ Ինչ վիճակ է մասնագետների առումով։ Արդյոք ուզում են դառնալ երիտասարդները հուշարձանների, չգիտեմ, պահպանության ջատագովներ, ֆանատիկներ, աշխատանքը շատ հետաքրքիր է, բայց նաև շատ դժվարին ու անկեղծ ասած շատերը հիասթափվում են հենց գումարի պահով։ Այսինքն աշխատավարձի դանդաղանալը, դա հիմնականում մեզ մոտ ընդունված է ասել, դա միայն նվիրյալների գործն է, ֆանատիկների, այո, դա իսկապես նվիրյալների գործ է, ունենք տասնյակ տարիներով իրենց կյանքը հուշարձաններին նվիրած բազմաթիվ մասնագետներ, ովքեր անտեսելով ձմռան ցուրտը, ամռան շոգը, սարեր, ձորեր, ման են գալիս ու փորձում են ամրագրել, նշել, վկայագրել, անձնագրավորել ու ուսումնասիրել մեր հուշարձանները, որի համար իրենց շնորհակալություն։ Շնորհակալ եմ ձեզ։ Ձեզ նույնպես։ Սիրելի բարեկամներ, կարևոր է, շատ-շատ կարևոր է ոչ միայն հոգ տանել, այլև մասը դառնալ այդ կարևոր մշակույթի, եւ առհասարակ սա հայկականություն է, սա ինքնություն է, եւ վնասել կամ ինչ-որ բան կոտրել, վանդալիզմի ենթարկել նշանակում է, որ ինքնախարազանել կամ վնասել ինքդ քեզ, սա նկատի ունեցեք։ Եվ ինչքան որ մասնագետները աշխատում են, փորձում են պեղումներ կատարել հենց մեր ազգի համար, դրա պահպանությունն ու իրականությունը մեզանից յուրաքանչյուրի պարտավորությունն է եւ հոգատարությունը առաջին հերթին։ Միջև կանանքի հիշեցնեմ մեր հյուրին եւ սիրով Մերին նվիրեմ մեր հաղորդման համար։ Մեր տաղավարում է պատմամշակութային ժառանգության գիտահետազոտական կենտրոնի գիտաշխատող Մերի Սաֆարյանը։ Շնորհակալություն եւս մեկ անգամ, հուսանք, որ ձեր կատարած աշխատանքները մնայուն կլինեն եւ կփոխանցվեն սերնդեսիրուն եւ չեն կորչի մի օր։ Աստերիա դեղագործական ընկերության կողմից էլ Բերանի Խորոչի խնամքի պարագաները ձեզ։ Շնորհակալություն, կրկին շնորհավորում ենք մասնագիտական տոնի կապակցությամբ եւ շարժվում կառնաճ բարեկամներ, եսպային գովազդ, որից հետո կգանք եւ կընդհանրացնենք օրը։ Գնացինք։